Ողջույն, սիրելիներս, ինչպես եք, ես լավ եմ, հիմա լայն ժպտամ, տեսնեմ կնկատեք, չկան էլ պատուանները բաց, ես ձմեր տակ ենք լինելու, չկա էլ, տեղադրել է, իհարկե ժամանակավորը տեղադրել, ընդհանրապես չի երևում, որ իմը չի, շատ, շատ լավ աշխատանք է արել, առայժմ գոհ եմ, ասեմ ինքը շատ թանկ կլինիկա չի, որտև իրենց սեփականներ, կարծեմ արդեն հասցեն ասել եմ, բժշկին հարցրեցի, ասեց իհարկե, կարող եք ասել, ասեմ, որ դրանից ինձ ոչ մի օգուտ ցերելիներս, պարզապես գինը մաչելի է, ես գիտեմ, որ այսօր բավական դժվար է, ես ով եմ մեր տուն, այս ով է մեր տուն գալիս, մի ռոպե տեսնեմ, հարևանի տան դիզայներներ, զարգացած հարևաններ ունենք, մի խոսքով, քանի որ ես էլ գիտեմ, որ բավական դժվար է այսօր ֆինանսապես ատամներ բուժելը, դրա համար էլ ես ուղղակի ինչպես ասում են, հա, ցանկության, իմ ցանկությունն է, որ դուք էլ գնաք և էժան ձեր ատամները նաև որակով, ոչ միայն էժան, ոչ միայն մաչելի, այլ նաև որակով ձեր ատամները վերանորոգեք, ուրեմ հասցեն խուզյակով 69 դրոպմեկ, կարծեմ հին ավան, ապրես Էրիկ ճան, կարծեմ հին ավանում, ընդեղ կոնվերս բանք կա, կոնվերս բանքից մի փոքր, որ առաջանում եք, 36-6 դեղատունն է, հենց դեղատան անմիջապես վերև աստիճաններով, գրված է Սայամյան, Ֆեմիլիս, ինչ, ցենտրա, ինչ ա գրված, տենց մի բան ա գրված, հա, մի խոսքով հեռախոսա համարը չունեմ անկեղծ, կարող եք մի հատ նայել ինտերնետում, եթե այնտեղ, Սայամյան, եթե կուզեք կգրեմ, այսպես սիրելիները, սա էլ իմ ատամների պատմությունը, ես շատ գոհ եմ, մեկ ատամը 20,000 դրամ, կերամիկան, իմ հին բժիշկը, ով պետք է սարքեր, ես չգիտեմ, կարծեմ անցած անգամ ասեմ, արագացեմ ու անցնեմ առաջ, կերամիկայի մեկ ատամի համար ինձնից ուզում էր 60,000, իսկ և կերամիկա չէր անում, ասում էր չեմ անի կերամիկա, կանեմ միայն ցերկոն, իսկ ցերկոնի մեկ հատը ինձնից ուզում էր 80,000 դրամ, այնպես որ ես գոհ եմ, շատ լավ է, շատ հարմար է, ես հարմարվել եմ, մի փոքրիկ ես ներքևի ատամները ներսի կողմից ավելի կլորավուն են եղել, ասեց ես դրան կշտկեմ, ոչ մի դիսկանֆորտ չես զգա, 2-7 օրը վերջնական, այսպես ասած ցեմենտ բիտոն կանի, ու վերցա ժամանակավոր է առայժմ դրել, որպեսի տեսնի հարմարվում եմ, թե ոչ, եթե չէ շտկումներ անենք, այսպես սիրելիներս, անցնենք առաջ, ունենք այսօր փաթեթ, Վահանը նոր բերեց Օնեքսից, և քանի որ շատ էիք հարցնում, սիրելիներս, թե ինչ կայք է, որ մաչելի է և այլն, ասում եմ, գրում եք 6, թվով 6, անգլերենով pm.com, ոնց որ գրում եք, ասենք, որև է կայք եք պնտրում, ասենք, որտեղ եք գրում Facebook-ը, հա, այդ նեղ վերևի ամենանեղ հատվածում, որտեղ գրում եք, որ կայք պնտրեք, այդ տեղ կգրեք, ինքը կբերի, գները գրված են դոլարով, համերիկյան դոլարով են գրված, վերածում եք դրամի, քանի որ հիմա դոլարի կուրսը ցածր է, բավական մաչելի են գալիս ապրանքները, կարծեմ ժակետի դոլարով ինչքան էր Վահան արժեքը, 24 դոլար, որ վերածում ենք դրամի, անում է 12,000 դրամ, 10,000 դրամ, խնդրեմ, մեջը մորթիով, ինքը տակ, դուք տեսաք, հիմա կարծեմ էլի նույնիցք պատվիրել է, հիմա պտտեմ, միասին բացենք, ես էլ չեմ տեսել, բացենք, տեսնենք էլի ինչ-որ մի բան կա, չէ, կարծեմ 2 հատ ապրանք, Վահան, ասում պես էլի, ինտրիգայա անում, լավ, հիմա համ ես չտանջվեմ, համ ձեզ չտանջեմ, արագ բացենք միասին, թեք եմ, այսպես, հիմա փորձում ենք միասին բացենք, տեսեք ձերքիս մկրատ ունեմ, հեմպես անեմ հանկարծ, շորնել հետ,
Ce, ce, mi vafeți? Aha, de dubat. Aha, dubat. Oh, esmeke, carteste, gempre, ha? Ciște masum, anun, aiu, gempre. Gempre, te, ince, sviter, sviter ruserene. Aha, geam, bațel, bațel, ir. Ince, felineri vor. Unboxing doamnei. Ia tesnem. Aha. Tesnem iso. Ince. Vahan jan, gone ari du inz okni. Ha, du teg gortes anum. Ha, vahan e enteg eriki mknikne. Veri anorokum, pchaceler engeler. Es inch ha, vahan. Es inch lav bana. Oh, hima tesnem. Es inch ha, sa chem el tesel inche. Să smocrotne, ci că drum. Poloro vin lav. Aha, inci cam bațfet. Bațfet. O, șalvara. Sporta in, ha? Aio, sporta in. Miro pe sa. Hane muzes mianam. Aio, ies, grahe, ci sirel neresa. Eva smec polo brandy. Eu es poloi. Sporta in șalvarne. Te sec inci cam lavne. Տեսնեմ մեջը ինչ է։ Ահա, մեջը բավական տաք, տեսեք եղունգներից գույնը փոխել եմ այսօր։ Նոր եղունգի լաքեր եմ ինձ համար ձեռք բերել։ Ցույց կտամ ձեզ հետ կկիսեմ։ Ահա, տեսեք շալվարի մեջ ինքը տաք է, հա՞։ Ասում ենք բայկա, բայկվի։ Երևի թե բայկան ռուսերեն է, բայկվի, չգիտեմ։ Հայերենը դուք ինձ շատ լավ հիշում եք, հուշում եք, ես մեկ-մեկ մոռանում եմ, որովհետև մեր տանը տղաս խոսում է ռուսերեն, ցավոք, ցավոք, մաման այսքան հայապաշտ, մաման այսքան հայապահպան, բայց տղաս խոսում է ռուսերեն, իհարկե հայերեն հիանալի խոսում է, հիանալի խոսում է, բայց քանի որ ընկերները հիմնականում ուկրաինացիներ են, դրսում են ապրում, տարբեր օտար երկրներում են ապրում, ինքը ստիպված հա իրենց հետ ռուսերեն է խոսում, ազգությամբ ռուս է, ուկրաինացի, ռուս չէ։ Ահա, սա էլ ժակետն է, մյուս, էլի նույնը, սա երևի թե էլ չբացեմ, M չափը, ահա, սիրելիներս, ես հանեցի, բացեցի շղթան, պարզվում է, որ սա նույն ժակետը չի, սա հավաքածու է այս սպորտային շալվարի հետ, այս ժակետը հավաքածու է, այնպես որ սա նույնը չի, բայց այնքան լավն է, ես ինչ փափուկ է, ինչ լավն է, մեկ-մեկ էլ ես կհակնեմ, եթե մեջ իհարկե մտնեմ, հիմա աշխատում եմ այդ ուղությամ, որպեսզի մտնեմ, այսպես սիրելիներս, բան, եվ որքան ես վճարել այս երկուսին։ 48 դոլար, գումարած 7000 դրամ առաքումը, օնեքսի, դրամով ինչքան անում, 48 դոլարը, երկուս։ 26-27000-ի կարգի, հա, 7000-ը մեջ է, հա, խնդրեմ սիրելներս, այ այսպիսի է, էլի եմ ասում, սա կրկնակի մատչելի է, այն ինչ որ կա էստեղ Հայաստանում երկու անգամ թանկ է, այնպես որ հենց պոլոյի սայտն է, կարող եք բացել այդ իմ ասած 6 PM, 6 PM, հա, 6PM.com, և ենտեղ փնտրեք բրենդները, կամ կարծեմ ինքն էլ ընդեղ անկյունում ունի, առաջարկում է տարբեր բրենդներ, ինչ-որ ինքը ունի իր սայթում։ Այսպես սիրելիներս, դե ինչ, ես էլ անցնեմ իմ մնացած գործերին, հետո կմիանամ, միասին կզրուցենք ու կշարունակենք մեր օրը, այսօր արդեն երեկո է վաղը, երևի թե վաղը, չգիտեմ, կամ գուցե հիմա տեսնեմ, եթե անելիք չունեմ, պտտեմ մի քիչ զրուցենք։ Սիրելիներս, ողջույն, ես եկել եմ Դալման, սպասում եմ Վահանը Ատվերյանի, այսօր առավոտյան պահել եմ իմ ուրակարգը, երկրորդ ժամին ստացվեց, հիմա եկել ենք էստեղ, տեսնեմ Վահանի ինչ-որ կբերի կկիսվեմ, բայց ասեմ, որ նախապես էստեղ
ճաշում ենք, հետո քայլում ենք ու դա բավական լավ է ու երեքան էլ չեմ ուտի։ Ոչ մի բան։ Հիմա տեսնեմ ինչ է բերում, ըստ դրա էլ ձեզ հետ կկիսվեմ, երևի այսօր չկարողանամ էլ տեսանյութեր դնել, ոչինչ, հաջորդ անգամ կդնեմ տեսանյութեր Սինգապուրի հետ կապված, էլի թեքեմ, չեմ նայում, էլի թեքեմ նայում, զգում եմ, որովհետև ուզում եմ ինձ էլ տեսնեմ էկրանի մեջ։ Այսպես անուշներս, դե իմ ածով Վահանը պատվերը բերի, ձեզ հետ կկիսվեմ, չգիտեմ ձայնս բարձր կլսվի թե ոչ, փորձում եմ, ահա։ Հետաքրքիր ինչ-որ մի բան լինի, անպայման ձեզ հետ կկիսվեմ, առայժմ։ Վահանը բերեց, տեսնեմ ես ինչ է բերել, մենակ դեմքը տեսնեք, նյարդայն ասել է, մի հատ քոնը ցույց կտաս, տեսնեմ քեզ ինչ ես բերել, այստեղ ունենք հավինագետներ, այսպիսի, այստեղ ունենք կարտոֆիլ, սա բոքս մաքս, բոքս մաստեր, բոքս մաքս, բայց տեսնենք էդ ինչ այդ բոքս մաքս, մաքս ծերը իրանից ներկայացնում, այստեղ տվել են երկու սոուս, այստեղ մի հատ էլ ինչ-որ հա բան եմ տեսնում, հա էս սա պանրային սոուս է, տեսեք, սա էլ ինձ համար է վերցրել, հիմա տեսնենք սա ինչ է, ահա, այսպիսի հետաքրքիր, բա ասե դա ջան, ես քեզ լավ ա, որ դու ուզում ես էսի ուտես խոմ-խոմ փանես, լավ, այսօր շատ կքայլեմ, էլ բան չեմ ուտի, ես էլ Վահանի բոքս մաստերը, օ, սա էլ վատ բան չէ, բայց սա ինձ համար չի, օ, սա էլ այսպես, տեսնում եք լավաշով, դե ինչ, արագանցնենք գործի, և գնանք շրջելու։ Սիրելներս, տեսեք եստեղ ինչ եմ գտել, այդ որ առանց ձեթի, ձիթայուղի և ճարպերի ինքը պատրաստում է, կոչվում է ճարպա ջերոց, ես չգիտեի, սա նաև ինքը գոլորշիով է անում, սրագինը շատ մոչելի է, 32,000, ըստ երևույթին բրենդից է սա, տեսեք, ճարպա ջերոց, սա նույնի տեֆալն է, այստեղ իր ֆունկցիաներն են, սա իհարկե 104,000 է, այսպիսի նկա, տեսեք տարբեր բաների համար էլ ինքը, չէ սա վառարան է, վայ կներեք, սա վառարան էր, համ, և սա է, սա է ճարպա ջերոցը, և սա, ես գիտեի Հայաստանում չկա, և նախատեսել եմ արդեն, որպիսի ունենամ, ահա, սա էլ եսպես, ես եկել եմ տուն, մի հատ տեսեք, թե ինչ կոլեկցիա ունեմ, հիմա սրանք ձեզ ցույց տամ, հետո կկիսվեմ իմ առևտրով, փոքրիկ առևտուր եմ առել, դե գիտեք, դալմային գնացել, որտեղ սիթի կա, այնտեղ առևտուր, տեսեք գույները, ահա, սա այս գույնն է, անցած անգամ սա և սա է իրար հետ կսել, ահա, մաքրեմ, մի օր էլ սա կկսեմ, հավեսի եմ ընգել, ահա, այսպես, սա այսպես, սիրելնես, իդեպ որակով շատ լավն են, դե ինչ գնացինք առաջ, սա սիթից չեմ գնել, տեսեք գնել եմ երկու հատ այսպիսի 80 դե վիվայի զուգագուլպաներն են, շատ լավն են, արտակարգ, տարիներով կրում եմ, 1000 քանի դրամից զեղչվել են, 600 քանի դրամ էր զեղչվել, հիմա լավ չեմ հիշում անկեղծ գինը, 690 էր ինչ էր իչ էր, շատ լավն են, չեն ծակվում, չեն պճանում, ես տարիներով իրենց կրում եմ, այնպես որ առթը բաշ չեմ թողել, երկու հատ գնել եմ, սա այսպես, սա իմ ջուրը պարտադիր խանութում, չգիտեմ, խանութում միս ծարավ եմ զգում, սա իրենց բուկլետը, ինչ ունեն այս շապատ, Black Friday, ես Հայաստանի Black Friday-ին, ինքան շատ ուրախ Black Friday-ա, 20, մինուս 20%, մինուս 25%, 15% Black Friday,
Շատ հիանալի Black Friday-ա, ոչ մի Black Friday-ը այդտեղ չկա, այդ հասկացությունը դեռ այդտեղ չկա։ Այս Avex-ի պատիճներն էին զեղչվել 2400 քանիսից 1800 դրամին։ Իջել ես գնել եմ գունավորի համար, կա գունավոր եւ սպիտակ միասին խառը։ Եվ կա միայն սպիտակի համար, դե մեր սև մուկ շորերը շատ ավելի շատ են, դրա համար գերակ շորում են, դրա համար էլ գնել եմ սա։ Ահա, սա այսպես, իմ սա կտրոնը, մի վարկյան, ահա, գնել եմ, ուրեմն այս ռուսական կեֆիրը անցած անգամ դուրս շատ շատ եկավ, բաբուշկինը կրինկա, չէ, սա ուկրաինականա։ Կներեք, ռուսական չի, եւ այստեղ հավելումն է, վարունգ եւ սամիթ, բացում եք, այստեղ որ կտրում եք այս տակի հատվածը, տակն էի կտրում, թե վերևն է, միտեղ ինչ-որ կտրում եմ, ինքը գալիս լցվում է, այնքան լավն է, շատ համեղ է, կարող եք գնել, 330 դրամ է, շատ թանկ չի ինքը, սա բիո է, ահա, սա այսպես, հետո, գնել եմ վարունգ նորից, ահա, կա վարունգի գինը դարձել է, ինչքան է դարձել, հեսե դուք նայեք, 525 դրամ է դարձել, ահա, այսպես, ահա, ուր է, ավոկադո եմ գնել, տոպրակը կա, ավոկադոն փախել է մեջից, կգտնեմ, սա դավի նուրն է, ոչ թե ինչ է, շաորգել չի էլ ինքը, մարմնի հեղուկ է, այսպես է կոչվում, մարմնի հեղուկ, բոդիվոշ, մարմնի, հա, մաքրելու, բայց ոչ էլ են, շաորգելը գիտեք, ծնցուղի գելն է, դա չի, բայց էլի, նույն բանն է տարբեր անուններով, ըստ իս, չգիտեմ, գնել եմ լոլիկ, լոլիկը ահավոր էր թանկացել, գնեցի այս տեսակը, տեսեք, գինը դարձել է 1250 դրամ, սա դեռ լավ է, նրանք ավելի թանկ էին են մյուս խոշորները, գնել եմ Morning Fresh, ամանը լվանալու հեղուկ, այսպիսի շատ եմ սիրում, ինքը անգլիականն է, հիանալի հեղուկ է, եթե չեք օգտագործել, փորձեք, սա իմ ավոկադոն է, կլորիկ, իմ իդեպ այս կլորիկները շատ ավելի լավն են, քան մի քիչ այսպես տանձի նման, հա, սրանց նաև կոչվում են ալիգատրվը գրուշա, նաև այդպես են ասում ավոկադոին, այստեղ գնել եմ գազար, ուզում եմ բրնձով փլավ եփեմ գազարով, սա այսպես, գազարը շատ լավ գին է, մարդ նստի գազարի դիետայի վրա, եվ ուրեմն սա գնել եմ, Էրիկս չի կերել ոչ մի անգամ, որովհետև չի հանդիպել ինձ այսքան տարի, տեսեք, դրախտի խնձորներն են, հայկական, շատ լավ մատչելի էր, 750 դրամ, 1 կիլոգրամի արժեքը, սպասեք բացեմ, ովքեր են հիշում, հա, հիշում եք ես խնձորիկները, նույնիսկ մուրաբա ենք անում, այսպես սիրելիներ, սրանք դեղին մերն էլ կա, ոնց որ գիլասներ, կերասներ լինեն, ահա, այսպես, սա էլ իմ այսօրվա առևտուրը, ընդհանուր ինչքան են վճարել, վճարել ենք 8810 դրամ, սա էլ այսպես սիրելիներ, հիմա պտտեմ ձեզ հրաժեշտամ, որպիսի տեղադրեմ, ահա սիրելիներս, այսօր էլ այսպես ավարտվեց եւս մեկ տեսանյութ, իր տրամաբանական ավարտին հասավ, այսօր չեմ ներկայացնում տեսանյութեր մեր արխիվից, որովհետև տանը նախ չէ, երկրորդն էլ հիմա Վահանը էլի պարապում է, այսպես հաջորդ անգամ անպայման խոստանում եմ տեղադրել, դե ձեզ էլ մաղթեմ խաղաղ գիշեր, խաղաղ օր, հավատանք, վստահենք, վստահենք Աստծուն, որովհետև նա գիտի, թե ինչ է անում, ինչպես ասում են, ես կխելագարվեի, եթե չիմանայի, որ վերջին խոսքն Աստծունն է, թող այդպես լինի սիրելիներս, մենք համաձայնենք, և կխոսեմ մյուս անգամ մի այլ թեմայի շուրջ, շատ հետաքրքիր մի թեմայի շուրջ, որի գաղափարախոսությունը մեր մեջ դարերով
այսպես նստվածք է տվել եւ մենք չենք կարողանում ձերբազատվել այդ սխալ մարդածին, մարդու ձեռքով գրված այս օրենքից, այդ մասին ես կխոսեմ հաջորդ անգամ, մի փոքրիկ այսպես ինտրիգա թողնեմ, ձեզ էլ մաղթեմ բարի գիշեր, խաղաղ, ինչպես միշտ էլի ասում եմ, որ թող Աստված, ի սրտե եմ ասում, որ Աստված վահան լինի սահմանում կանգնած մեր զինվորներին, մեր սահմաններին, մեր խաղաղապահներին, որ ոչ մի փամփուշտ չդիպչի սիրելիներս, շնորհակալ ենք եւ խոնարհում իրենց մեր բոլոր խաղաղ գիշերների եւ խաղաղ օրվա համար։ Աստված օրհնի ձեզ սիրելիներս, լինեք Աստծո օրհնությամբ լի եւ ինչպես միշտ ասում եմ, մնացեք Աստծով, ձեզ հետ էր Սեդան, սիրով։